Դժվար է պատկերացնել ժամանակակից մարդն առանց հրետանու, ավիացիայի, տանկերի, հակատանկային հրթիռային համալիրների գիրառման։ Դրված խնդիրների մեծ մասն իհարկե պատկանում է հրետանուն, քանի որ հրետանին ուշտված է մեծ զորությամբ, կրակի բարձր ճշտությամբ և հեռահարությամբ, լայն զորաշարժի ունակությամբ։ Հակառակորդի թիկունքում տեղաբաշխված կարևոր օբյեկտների վրա կար ժամանակահատվածում կրակի հանկարծակի կենտրոնացման կարողությամբ։ Մեծ ուշադրություն է դարձվում տանկերի դեմ պայքարի հրետանային միջոցների զարգացմանը։ Ստեղծվել է նոր արդյունավետ միջոց, հակատանկային կառավարվող ռեակտիվ արկեր, որոնք մեծ արձակումով ապահովում են ցանկացած տանկի ոչնչացումը մի քանի կիլոմետրից։ 24 տարի առաջ 1993 թվականին կազմավորվեց հրթիռային զորքերը այդ մարտական գործողությունների գոյապայքարի ժամանակ, որը այսօր կատարելագործվել և դեռ ունի տեղ կատարելագործվելու և զարգացման և բոլոր առումներով, և տեխնիկայի և պատրաստվածության առումներով։ Բանակի մի անբաժանելի և ես կասեի ամենակարևոր մասն է կազմում հրետանին, որը նաև կոչվում է շատ վաղուց, գալիս է այն արդարադրությունը, որ պատերազմի աստվածն է, այո, պատերազմի աստվածն է, և առանց հրետանու հնարավոր չէ հաղթել հակառակորդին։ Եվ մեր հրետանին փառք աստծո, որ մեծ գործ կատարեց, և հայկական մեր դիվիզիաները, կամավորական գնդերը, և առաջին համաշխարհային պատերազմի ժամանակ, առաջին հանրապետության ժամանակ և երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ և նա մանավանդ Արցախյան ազատամարտի ժամանակ։ Զինատեսակի նկատմամբ հետաքրքրությունը հատկապես մեծացել է ապրիլյան քառորյա պատերազմից հետո, թե նոր կադրերի վերապատրաստումը, թե արդի տեխնիկայի ձեռքբերումը զինված ուժերի համար առաջնային խնդիր է։ Սկսած դպրոցական տարիներից բոլոր արական սեռի ներկայացուցիչները, նաև և ինչու՞ չէ աղջիկները, բոլոր այսօր հետաքրքրված են զինված տեխնիկայով։ Բոլորին հետաքրքրում է, թե ինչ նոր տեխնիկաներ են դուրս գալի և մեր զինված ուժերը ինչ նոր տեխնիկաներ ունեն, և հետաքրքրությունը և բոլոր զինված ուժերում ընդհանրապես համար առաջինը փորձում են իրենք անձամբ ուսումնասիրել այդ տեխնիկան, տիրապետել տեխնիկային, ոչ թե միայն հետաքրքրություն, այլ տիրապետեն նաև։ Օրվա խորհրդին համահունչ միջոցառում էր կազմակերպվել Գյումրիում տեղակայված զորամասերից մեկում։ Միջոցառման հենքում նաև Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակն էր։ Պապիկ, ուրեմն հայ ես։ Հայ եմ։ Գիտես որ քեզուքա, դիգրանակերտ են քուքա, ահարայր են քուքա, մարդկության ամենեն իմ բնորաններից մեկ են քուքա։ Պատանի հայորդիներն իրենց ավանդական երկու պարով ներկայացնում են մեր հայրենին։ Միջոցառմանը ներկա էին ապրիլյան քառորյա պատերազմում ընկած հերոսների ծնողները։ Դպրոցականներն ապացուցեցին, որ ճանաչում ու գնահատում են բոլոր ժամանակների հերոսներին։ Պատրաստ են այրան գնով պահել նույն գնով ձեռք բերված անկախությունը։ Հեղինե Մանուկյան, Արթուր Մարգարյան, այսօր։